Ուզում եմ միասին համեմատություն անցկացնենք։ Միքայել Աջապահյանի արդեն 5 տարի անց արտահայտված միտքը պատերազմի մասին, թե պատերազմի ժամանակ ինչ պետք է անել, եւ պատերազմից հետո վերջերս մեր երկու նախագահների ուղիղ մեղադրանքը Հայաստանի Հանրապետությանը, որ Հայաստանի Հանրապետությունն է հրահրել պատերազմը։ Միքայել Աջապահյանի մեղքն ավելի ծանր է, թե Ռոբերտ Քոչարյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի։ Բնավ, բոլորդ էլ կպատասխանեք, որ Ռոբերտ Քոչարյանի արտահայտած միտքը դա ավելի ծանր է, դա կարող են Եվրոդատարանում օգտագործել ի վնաս, ի դեմ Հայաստանի Հանրապետության։ Բայց Աջապահյանի խոսքը աշխարհի ոչ մի պետությունը, ոչ մի դատարանը, ոչ մի հարթակում, այդ թվում եւ Բաքվում, չեն կարող օգտագործել ի վնաս մեր պետության։ Դրա համար այսօր նստեցրել են 2 տարի Միքայել Աջապահյանին։ Արա լրիվ էս ինչի տեղ եք դրել ժողովրդին։